կարծում եմ երկու կարևորագույն փոփոխություն կհարկային նոր ազգերքում, որոնք ուղղակիորեն ներդրումային գրավչությունը բարձրացնելու են ուղղված, դրանք եւ շահութարքի երկարաժամկետ առումով նվազեցման եւ եկամտային հարկի նվազեցման դրույթներն են։ Գաղտնիք չէ, որ ցանկացած ներդրում կատարվում է շահույթների ակնկալիքով։ Այսինքն, եթե եկամտային հարկը, եթե այդ կողմից նայենք, ներդրողի ծախսի մի մասն է, որովհետև երբ կան անբանական աշխատավարձեր եւ դրանից վճարվող եկամտային հարկեր, եթե եկամտային հարկերը, որոնք անցյալ տարիներին միջին հաշվով 26% են եղել արդյունավետ միջին դրույքաչափը, մենք ասում ենք, որ եկող տարի լինելու է 20, ուրեմն դրանով ասում ենք նաեւ, որ ըստ էության, կնայեք 23, հետո պետք է աստիճանաբար իջնի մինչև 20, ասում ենք, որ ներդրողի ծախսերը այդ մասով էապես կրճատվելու են, ասում ենք, որ շահութարքի դրույքաչափերն են նվազելու համապատասխանաբար տրամադրության տակ մնացող շահույթն է ավելանալու, եթե նաև շահաբաժինների դրույքաչափ ենք նվազեցնում, շահաբաժինների հարկման դրույքաչափ ենք նվազեցնում օտարերկրյա ներդրողների համար, ներկայիս սահմանված 10 իջեցնելով 5, դա նույնպես այն խթանն է, որ նպաստելու է, որ ներդրողները ավելի մեծ շահույթների ակնկալիքով գան Հայաստան։ Բնականաբար, եթե մենք նվազեցնում ենք բեռը հարկային կատարված ներդրումների դիմաստացված եկամուտների նկատմամբ, նաև ավելի ցածր եկամտաբերությամբ ծրագրերն են դառնում իրագործելու տեսանկյունից հետաքրքիր և ներդրումային ծրագրեր են ավելանում։ Այսինքն, այդ բոլորը փոխկապված են միմյանց հետ և երկու փոփոխությունները կարևորագույն միասին վերցված հարկային նոր ազգերքով իմ համոզմամբ դրանք ներդրումային միջավայրը բարելավող կարևորագույն քայլեր են։ Պարոն Խաչատրյան, Եկեք կոնկրետ, չկան նման մտահոգություններ, կարծում եմ դրանք շահարկվում են և իրերը իրենց անուններով չեն կոչվում։ Երբ որ վայդի վերումներ եք անվանում, թվում է, թե դրանք տարերային երևույթներ են, դրանք տարերային երևույթներ չեն, դրանք շատ հստակ նպատակ ունեցող դատական համակարգի նկատմամբ վստահության բարձրացում պահանջող և արդարության խոչընդոտները վերացնող գործողություններ են, կարծում եմ, որ կարճաժամկետ ինչպիսի արձագանք է լինի անդիմության կողմից, որովհետև դրանք, ենթադրում եմ, չեն հնչում այդ քննադատությունները առանց քաղաքական նպատակների, երկարաժամկետ առումով միանշանակ դրանք դրական երևույթներ են, որովհետև ուղղված են մեր դատական համակարգի նկատմամբ վստահության բարձրացմանը։ Պարոն Խաչատրյան, ինչպիսի պատկեր է, եթե 15 թվականին նույնպես Երկուսք է գնում, որպես հարցելացում պարոն Խաչատրյան, որ ներդրումներն են պակասել այս տարի։ Ներդրումները իրենք պակաս են, ոչ թե պակասել են։ Համախառ ներքնացուկի նկատմամբ ներդրումները կազմ են 17% մոտավորապես, դրանք այն մակարդակը չեն, որ իր կառավարությունը ձգտում է իր գործունեության արդյունքում, մենք խոսել ենք այն մասին, որ 2023-ին, այսինքն ծրագրային ժամանակահատվածի ավարտին, պետք է հասնենք համախառ ներքնացուկի նկատմամբ 23%-ը գերազանցող մակարդակի, դա էապես ավելի շատ է, քան այսօր, և դա կախված է բազմաթիվ գործոններից։ Մենք արդեն քաղաքական այն փոփոխությունները, որոնք որ անցյալ տարվա ընթացքում էին առավելապես կենտրոնացված, հաղթահարել ենք, կայուն շրջանը, ես վստահ եմ, որ ներդրողները երկարաժամկետ իրենց պլանները կազմելուց հաշվի են առնում առաջին հերթին այն հանգամանքը, դրանից բացի այն սկզբունքային փոփոխությունները, որոնք տեղի են ունեցել Հայաստանի տնտեսության մեջ, արդար մրցակցության պայմաններ, հավասար մրցակցության պայմաններ, կոռուպցիայի երևույթների էապես կրճատում և բացառման հեռանկարով, խաղի հավասար կանոններ, ես կարծում եմ, դրանք այն հիմնական սկզբունքային չափորոշիչներն են, որոնք որևէ ներդրողի հուշում են գա տվյալ երկիր, թե չէ, և մենք բոլորս ականատես կլինենք, որ այդ գործոնների ուժով ավելի ու ավելի շատ են լինելու այն ծրագրերը, որոնք իրականացվել են և իրականացվելու են Հայաստանում։ Իսկ հիմա ինչ տնտեսական բլոկի ցանցիկ խոշոր Լիդիան Արմենիա ընկերության հետ կապված ինչպիսի պատկեր է շարունակելու է գործունեությունը, թե ոչ, քանի որ փակել է։ Բացի այդ, այսօր կարծես նրանց տնօրենը խորհրդի նախագահն հրաժարվել է այդ պաշտոնից, դա չի հրաժարվել, իրենց տնօրենությունը հանդես է եկել հայտարարությամբ, որ փոփոխություն է տեղի ունեցել,
այդ մարդը չի զբաղեցնելու գլխավոր տնօրենի կամ խորհրդի նախագահի պաշտոնը, չեմ հիշում ինչպես էր կոչվում, բայց շարունակելու են խորհրդական, մեկ այլ մարդ է շարունակում։ Դա կազմակերպության ներքին գործն է, եկեք այդ հարցերին այդքան մեծ ուշադրություն չդարձնենք։ Վերաբացման, գիտեք, վերաբացումը այն է, ինչ տեղի կունենա, երբ որ փորձականությունը կավարտվի, վերջնական եզրակացություն կտրվի արդյունքների վերաբերյալ, դրանք կլինեն հրապարակային, և եթե այն հիմնական մտահոգությունները, որոնք առկա էին, կփարատվեն, ապա կազմակերպությունը կշարունակի գործել։ Այսինքն դեռ չի ուսումնասիրությունը ավարտվել։ Եզրակացությունները դեռևս հրապարակված չեն։ Պարոն Խաչատրյան, այնուամենայնիվ, այս պահին կարող ենք ինչ-որ գումարի չափ ասել, որի մասով կա քննարկումներ, ներդրումներ կատարելու։ Վարչապետը հաճախ է թվեր հնչեցնում։ Այս պահին ձեր սեղանին քանի, ինչ չափի գումարի մասին ներդրումներ կատարելու խոստումներ կան կամ արդեն կան գործի։ Խոստում պետք չէ իրենց անվանել։ Խոստում այդ ներդրողները իրենք իրենց են խոստացել, որովհետև ներդրումային ծրագրերը իրենց այն նախաձեռնություններն են, որոնք իրենք իրականացնելու են, որ շահույթներ ստանան, որ ստանան դրանից տնտեսական օգուտներ, և իրենք քննարկում են այն հարցը, թե տնտեսական օգուտները որքանով են հենց կապվում Հայաստանի տնտեսության հետ։ Մենք ունենք այդպիսի ծրագրերի ցանկ, բայց նորից եմ ուզում ձեզ ասել, որ դրանք միայն այն ծրագրերն են, որոնց շրջանակում որևէ ներդրող կառավարության հետ հարաբերվելիս ունի աջակցության կոնկրետ խնդիր։ Այսինքն, եթե որևէ մեկը պետք է հողահատկացման հարց քննարկի կառավարության հետ, կամ պետք է քննարկի կառավարության հետ սակագնի հարց, եթե դա վերաբերում է վերականգնվող էներգետիկային, կամ պետք է մասնակցի ինչ-որ մրցույթի, կամ այսինքն այդ դեպքերում նրանք դիմում են մեզ, ասելով, որ այդպիսի ծրագիր են քննարկում և ակնկալում են որոշակի աջակցություն կառավարության կողմից։ Վեց տասնյակ ծրագրեր առնվազն մեր կողմից հաշվառված են, ես առիթ ունեցել եմ ասելու, դրանց այն մասը, որոնք որ ընդհանուր արժեքով դրանք 2.5 միլիարդի սահմաններում արժեք ունեն, դրանց այն մասը դոլար, դրանց այն մասը, որոնք ունեն արդեն որոշակի առաջընթաց, այսինքն ոչ միայն քննարկվող գաղափարներ են կամ մտադրություններ, այլև կոնկրետ գործողությունների, կարծում եմ, որ կեսն են մոտավորապես, այսինքն մենք շուտով, և դրանց մի մասը արդեն ճանապարհ ընկած են, այսինքն կոնկրետ նույնիսկ կառավարության որոշումներ կան դրանց վերաբերվող մասով համապատասխանաբար։ Իսկ որ ոլորտներն են առավել շատ հետաքրքրում օգտվելու։ Ավելի շատ մենք այս պահին ունենք ակտիվ քննարկումներ էներգետիկ բնագավառում, վերականգնվող էներգետիկայի բնագավառում է շատ մեծ հետաքրություն, պայմանավորված է նաև թե Հայաստանում կարգավորող օրենսդրության առավելություններով, և թե նաև Հայաստանում այն բնական առավելություններով, որոնք որ կան հատկապես արևային էներգետիկայի համար, և նաև ունենք ծրագրեր կառուցապատման բնագավառում, խոշոր ծրագրեր, որոնք որ տարբեր փուլերում են գտնվում, մշակող արդյունաբերության ոլորտում ունենք որոշակի ծրագրեր, զբոսաշրջության, ենթակառուցվածքների բնագավառում, այսինքն տարբեր ոլորտներում ունենք։